Ալվան ծաղիկը Լինում է չի լինում մի հարուստ վաճառական, ունենում է 3 աղջիկ, մինը մյուսից գեղեցիկ, բայց ամենից գեղեցիկը լինում է փոքրը, ինքն էլ ոչ կնիկ է ունենում, ոչ ուրիշ մոտիկ մարդ, ոչ կյանքն ու կալանքը, ոչ արծաթն ու ոսկին աչքին չեն գալիս, իր ամբողջ ծերը տալիս է աղջիկներին, երեքին էլ սիրում է, բայց ամենից շատ սիրում է փոքրին, մի անգամ այս վաճառականը վեր է կենում, թե գնա հեռու աշխարհքներ առուտուրի, երեք աղջիկան էլ կանչում է, ասում է. Ինչ է կուզում, որ ձեզ համար բերեմ։ Մեծ աղջիկն ասում է. Ես մի անգին քարերով զարդարված ոսկե ապարոշ եմ ուզում։ Միջնեկն ասում է. Ինձ համար մի մաքուր ու ամբից բյուրեղից շինած հայելի բեր։ Փոքրն էլ թե։ Ինձ համար այն կարմիր ծաղիկը բեր, որից գեղեցիկ էլ աշխարհում ոչ կա, ոչ էլ կճարվի։ Փոքր աղջկա խոսքի վրա վաճառականը մտքի տունն է ընկնում, ասում է. Դու քուրերիցդ ավելի դժվար բան ուզեցիր, քո ուզած կարմիր ծաղիկը գտնելը հեշտ բան չի, ես ինչ իմանամ նրանից գեղեցիկ աշխարհքումը էլ կա, թե չկա։ Վեր է կենում գնում աշխարհքից աշխարհք, երկրից երկիր անց է կենում, առուտուր է անում, շատ գանձ ու հարստություն է վաստակում, բեռներ կապում, ճամփու դնում դեպի տուն։ Մեծ աղջկա ուզած անգին քարերով զարդարած ապարոշն էլ է գտնում, միջնեկ աղջկա ուզած բյուրեղյա հայելին էլ է գտնում, բայց փոքր աղջկա ուզած կարմիր ծաղիկը ոչ մի տեղ չի գտնում։ Վերադարձին մի խոր անտառով անց կենալու ժամանակ ավազակները հարցակվում են, այս վաճառականի վրա ունեցած չունեցած գանձն ու հարստությունը կողոպտում են, ինքը փախչում է, ընկնում անտարի խորքերն ազատվում, գնում է գնում, ոչ ծեն, ոչ ծպտուն, շունչ կենթանի չկա, գիշերը վրա է հասնում, այնքան մութը գիշեր, որ մատդ մարդի աչք կոխեր չէր տեսնիլ, բայց մեր վաճառականի ոտի տակը այնպես լուս է լինում, ոնց որ օրը ցերեկով, քանի գնում է, այնքան լուսանում է, վերջը դուրս է գալիս մի բացատ, բացատում տեսնում է արծաթից, ոսկուց ու անգին քարերից շինած մի պալատ, մտնում է պալատ, բայց մեջը մարդ չկա։ Լավ է, բայց ավելի լավ կլիներ, եթե մի ուտելու բան լիներ։ Անց է կենում վաճառականի մտքով, մտքով անց կենալն է լինում, մին էլ էն է տեսնում, առաջը մի սեղան բացվեց, մի սեղան, որ աստծու ամեն բարին մեջը լիքն է, նստում է, ուտում, խմում, կշտանում, տեղիցը վեր կենում։ Մի սենյակից մյուսն է անցկենում, նայում է ու հիանում, երբ որ բոլոր սենյակները ման է գալիս, հոգնում է, քունը տանում է, ուզում է քնի, առաջը մի այն տեսակ սպիտակ, մաքուր, փափուկ անկողինը փրվում, որ մեջը մտնելն ու աչքը կպցնելը մեկ է լինում, առավոտն աչքը բաց է անում, տեսնում է, պալատի չորս կողմը հրաշալի այգիներ, մին էլ հանկարծ տեսնում է, մի թմբի վրա մի կարմիր ծաղիկ է ծաղկում, մի ծաղիկ, որ մարդ իր օրումը ոչ տեսել է, ոչ լսել, մոտենում է ծաղիկը պոկում, պոկում է թե չէ, փայլակը փայլատակում է, կայծակը որոտում է, երկիրը դողում է, ու ոնց որ թե գետնի տակից դուրս գա, մինը դուրս է գալիս վաճառականի առաջին կանգնում, գազան ասես, գազան չի, մարդ ասես, մարդ չի, մի բրբրթոտ, զարհուրելի հրեշ ու մռնչում է կատաղին։ Այս ինչ արեցիր դու, ինչպես համարձակվեցիր, պոկեցիր իմ այգուց, իմ սիրած, իմ նվիրական ծաղիկը, ես քեզ լավիրված թանկ հյուրի նման իմ պալատ ընդունեցի, իսկ դու իմ լավության փոխարեն այդպես ես վճարում, դե հիմի իմացած եղիր, որ վերջդ եկել է։ Վաճառականը վախից ատամ-ատամ դողում է, երեսի վրա ընկնում է բրբրթոտ հրեշի առջև խղճալի աղաղակում։ Ով անտարի տեր, ով անհայտ հզոր, ինձ մի սպանիր իմ անգիտուն մեղքի համար, ողորմություն արա, ժամանտուր խոսք ասեմ։ Ու պատմում է իր աղջիկների ու իր խոստումի մասին, ապա սկսում է աղերսել, որ հրեշն իրեն շնորհի կարմիր ծաղիկը, իր փոքրիկ աղջկանը տանելու համար, փոխարենը խոստանում է ոսկի տա, որքան կուզի։ Խնդում է զարհուրելի հրեշը, անտարի տերը, ասում է. Ինչ անեմ քո գազն ու ոսկին, իմ ունեցածն էլ չգիտեմ որտեղ պահեմ, քեզ անվնաս կթողեմ, որ քո տունը գնաս, անհաշիվ էլ գանձ կտամ, կարմիր ծաղիկ էլ կտամ, միայն թե խոսք տաս, որ քո աղջիկներից մեկն ու մեկին ինձ մոտ ուղարկես, ոչ մի բան չեմ անել նրան, չեմ վշտացնիլ, չեմ վիրավորիլ, իմ պալատում կապրեմ պես, ինչպես ապրեցիր, ձանձրացել եմ մենակությունից, ուզում եմ մի ընկեր ունենալ։
Ես ոնց անեմ, եթե իմ աղջիկները չուզենան քեզ մոտ գան։ Հո չեմ կարող ես նրանց ձեռն ու ոտը կապեմ ու զորով գրգեմ, եւ վերջապես ինչ իմանան, ինչ ճամփով կարող են հասնել քեզ մոտ։ Ես դրուք չեմ ուզում, քո աղջիկները կամով թե կգան, թող գան, թե չեն գա, այն ժամանակ դու յետ կգաս, որ քեզ պատժեմ չարաչար մահով։ Իսկ թե ինչպես պետք է գալ իմ մոտ, դրա համար դու հոգս մի անիր, ահա իմ մոտի մատանին, առ, որ ես մատանին դնի աշճկութին, հենց նույն վարկյանին դուրս կգա այնտեղ, որտեղ ուզենա, դե գնա, քեզ 3 օր 3 գիշեր ժամանակ։ Ինչ պետք է աներ խեղճ վաճառականը։ Մտածում է մտածում, խոսք է տալիս ու մատանին առնում։ Մատանին աշճկույտն է դնում, թե չէ, դուրս է գալիս իրեն տան առաջը։ Տեսնում է իր գանձերով ու թանկագին ապրանքներով բեռնած քարավաններն էլ դարպասից նոր են ներս մտնում ու մնին 3 առաջվանից ավելի են բերում։ Աղջիկները դեմն են գալիս, վզովն են ընկնում, համբուրում են, գրկում, բայց տեսնում են, որ իրենց հերը շատ է տխուր։ Սկսում են ամենքը մի կողմից հարցնել, թե ինչու է տխուր, կարողությունն է կորցրել, թե առողջությունը, ինչ է պատահել։ Առողջությունը չեմ կորցրել, ոչ է կարողությունս, դեռ մեկին 3 ու 4 աշխատել եմ, իմ ցավը ուրիշ ցավ, այսօր համբերեցեք, էքուս կպատմեմ կիմանաք։ Պատվիրում է սնդուկները ներս են բերում, հանում է մեծ աղջկա ուզած անգին քարերով շինած ոսկե ապարոշը իրեն է տալիս, միջնեք աղջկա ուզած հայելին էլ է իրեն տալիս, փոքր աղջկա ծաղիկն էլ ոսկի ծաղկամանով իրեն է տալիս։ Առավոտը, որ լուսանում է, մեծ աղջկանը կանչում է, ինչ որ իրեն հետ պատահել էր, պատմում է ու հարցնում, թե կհոժարի գնա ապրի անտարի տիրոջ, անճորնի հրեշի մոտ ու իրեն ազատի չարչար մահից։ Մեծ աղջիկը հրաժարվում է, ասում է. Ես ինչու եմ գնում, ում համար կարմիր ծաղիկը բերել ես, թո նա էլ գնա։ Միջնեք աղջկանն է կանչում, նա էլ է հրաժարվում, փոքր աղջկանն է կանչում, ամեն բան պատմում, փոքր աղջիկը հոր առաջը ծնգի է գալիս, ասում է. Ես կգնամ, հայրիկ, օրհնիր ու ճանապարհ դիր ինձ, ես կգնամ կապրեմ անտառի տիրոջ անճոռնի հրեշի հետ, ոնց որ դու ինձ համար կարմիր ծաղիկը բերել ես ու ընկել ես փորձանքի մեջ, այնպես էլ ես պետք է ազատեմ քեզ այդ փորձանքից։ Հրեշի մատանին հանում է, բերում աղջկա ճկույթը դնում, թե չէ, աղջիկն իսկույն իր ունեցած չունեցածն էլ հետը անհետանում է։ Անհետանում է մինել աչքը անտառի հրեշի շքեղ ապարանքում է բացանում, գլուխը վեր է քաշում, տեսնում է կարմիր ծաղիկն էլ ոսկե ծաղկամանի մեջ դրած կողքին, հետո իր սիրած կարմիր ծաղիկն առնում է իջնում այգին ու գնում է աղջիկը, սպոսնելիս գտնում է հենց այն թումբը, որի վրից իր հերը կարմիր ծաղիկը պոկել էր, ուզում է նորից տնկի իր տեղը, բայց ինքը ծաղիկը ձեռքից է թռչում է, կպչում է իր բնին ու բացվում առաջվանից ավելի գեղեցիկ։ Այսպես բավական ժամանակ անց է գնում։ Ջահել աղջիկ ընտելանում է իր կյանքին, ոչ մի բանի վրա զարմանում է, ոչ էլ մի բանից վախենում, ու աղջիկը սկսում է օրեցոր ավելի ու ավելի սիրել իր տիրոջը, ու շատ է ուզում մի անգամ ձենը լսի, հետը զրույց անի, հետս-հետե սկսում է խնդրել, աղաչել, բայց անտարի տերը չի անում, վախենում է իր ձենովը նրան վախեցնի, մի անգամ էլ աղջիկ այգին է իջնում ու դիմում աներևույթ անտարի տիրոջը։ Իմանուշ, իմ բարի տեր, մի վախենա, թե ինձ քո ձենով կվախեցնես, ես կամբարությունից հետո ես գազանի մռնչյունից էլ չեմ վախենա, մի վախենա, խոսի ինձ հետ։ Մինել հանկարծ լսում է, որ մինը ասես թե հառաչ ես թփերի ետևից։ Էստեղ ես արդյոք, իմ սիրելի տեր։ Էստեղ եմ, իմ աննման պիրուհի, ես քո հլուծառան եմ, քո հավատարիմ ընկերը, պատասխանում է անտարի տերը։ Ու աղջիկ էլ չի վախենում նրա վայրենի սարսափելի ձենից ու զրույց են անում անվերջ անվերջ։ Աղջիկը սրտով ցանկանում է մի անգամ էլ իր աչքով տեսնի անտարի տիրոջը, անճորնի հրեշին, ու սկսում է խնդրել, աղաչել, որ իրեն երևա։ Չէ, իմ աննման գեղեցկուհի, այդ մի խնդրիր ինձանից, որ ես քեզ երևամ, իմ զզվելի դեմքը ու իմ այլանդակ մարմինը քեզ ցույց տամ, ինձ աչքով տեսնես թե չէ, կատես, քեզնից հեռու կքշես, իսկ ես, որ քեզանից հեռանամ, կարոտից կմեռնեմ։ Բայց աղջիկը համառում է իր ասացի վրա, երթվում է, թե աշխարհքում ոչ մի հրեշից իսկի էլ չի վախենում, և որ նրան իր բարի տիրոջը չի ատել երբեք։ Դե լավ, որ այդպես է, ես կկատարեմ քո ցանկությունը, թեև հաստատ գիտեմ, որ դրանով պետք է իմ երջանկությունը խորտակեմ ու անմուրաս մեռնեմ։
իրիկ վաղ ջամուղջին, երբ արևը մտնի, անտարի ետևը արի այգին, ու ինձ կանչիր, ասա հայտնվիր ինձ, իմ հավատարիմ ընկեր, և եթե տեսնես, որ էլ չես կարող ինձ մոտ մնալ, ես էլ չեմ ուզիր քեզ գերության մեջ պահեմ, քո ննջարանում, բարձիդ տակին, իմ ոսկի մատանին դիր աշճկութիդ, իսկույն դուրս կգաս քո օր տանը, ու երբեք էլ ոչ մի բան չես լսիլ ինձանից։ Իրիկուն աղջամուղջին արև անտարի ետևը ծածկվում է, թե չէ, աղջիկը կանչում է. Հայտնվիր ինձ, իմ հավատարիմ ընկեր։ Ու հեռվում երևում է անտարի տերը, անճոռնի հրեշը։ Աղջիկը տեսնում է, թե չէ, ահիշ ճչում է ու ճամփի մեջտեղ ուշաթափ վերընկնում։ Սոսկալի տեսք ուներ անտարի անճոռնին, ձեռները ծուրծուր, մատները ճանկերով, ոտները ձիու սմբակներ, առջևի ու ետևի կողմից ուխտի սապատներ, ոտից գլուխ բրդոտ, բերանի երկու կողմից դուրս տնկված երկու վարազի ժանիկ, քիթը կեռ ուրուրի պտուցի նման, իսկ աչքերը ոնց որ բույի աչքեր։ Աղջիկը մինել ընդեղի ուշքի գալիս, որ մինը կողքին լաց է լինում ու մխկտում։ Ինձ սպանեցիր, իմ աննման տիրուհի, ես քո սիրուն երեսը էլ չեմ տեսնելու, դու էլ չես լսում ինձ, ավելի լավ է, հենց այդպես անմուրազ մեռնեմ ու պրծնեմ։ Աղջիկը, որ լսում է, խղճահարվում է, ասում է. Մի վախենա, իմ բարի, իմ անուշտ էր, էլ քեզանից ես չեմ վախենա, էլ քեզանից ես չեմ հեռանա, էլ քո լավությունը ես չեմ մոռանա, այժմ նորից Երևա։ Նորից է երևում անտարի տերը, անճոռնի հրեշը, միայն թե ինչքան աղջիկը կանչում է, չի համարձակվում մոտենա։ Մյուս օրը նորից է տեսնում, բայց այս անգամ արևի լուսով, ու թեև մի քիչ վախենում է, բայց ցույց չի տալիս։ Մի անգամ էլ աղջիկը երազում տեսնում է, որ իր հերը հիվանդ պառկած է, լաց է լինում, դարդանում։ Աղջիկը իր երազը պատմում է ու խնդրում, որ իրավունք տա գնա իր հորն ու իր քույրերին տեսնի։ Էլ իրավունք տալը ո՞րն է, իմ մատանին քեզ մոտ է, դիր աշճկութիդ ու նույն վարկյանին դուրս կգաս քո հորանց տանը, բայց իմացիր, եթե երեք օրեն վրա ետ չեկար, էլ ինչ չես տեսնիլ, կմեռնեմ, որովհետև քեզ ինձանից ավելի եմ սիրում, ու առանց քեզ չեմ կարող ապրել։ Աղջիկը խոսք է տալիս, որ երեք օրից մի ժամ էլ առաջ կվերադառնա, հրաժեշտ է տալիս, մատանին աջ ճկույթը դնում, ու մին էլ աչքը հորանց տանն է բացանում։ Հորանց տանը պատմում է, թե ինչ կյանք ու ապրուստ ունի անտարի տիրոջ, անճոռնի հրեշի թագավորության մեջ, քույրերը, որ իմանում են, նախանձում են։ Այս քույրերը մի չար բան են մտածում։ Մտածում են, այնպես անեն, որ իրենց փոքր քույրը խոստացած ժամից ուշանա, անտարի տերը բարկանա վրեն։ Բերում են քնի դեղ են տալիս, սրա վրա ծանր մրափ է գալիս ու մնում է քնած։ Նշանակված ժամը, որ զարկում է, սիրտը ճմլվում է, մի կերպ աչքը բաց է անում, տեսնում է խոստացած ժամից մի վայրկյան անց է կացել, ոսկի մատանին ճկույտն է դնում ու իսկույն դուրս է գալիս անտարի տիրոջ ապարանքում։ Ոչ ոք չի գալիս դեմը, ոչ ոք չի հանդիպում, սիրտը մի վատ բան է գուշակում, վազևազ պտտում է ամբողջ պալատն ու այգին, կանչում է իր սիրելի ընկերին, ոչ մի կողմից որ ծեն է գալիս, ոչ պատասխան, վազում է դեպի այն թումբը, ուր բուսել ու ծաղկում էր իր կարմիր ծաղիկը։ Ինչ է տեսնում, անտարի տերը, անճոռնի հրեշը, երկու թաթերով կարմիր ծաղիկը պին գրկած ու ընկած թմբի վրա, ասում է, երևի ինձ սպասել է, սպասել ու քունը տարել, խորը քնել, սկսում է զգուշ զարթնեցնել, տեսնում է չի լսում, վերցնում է բրդոտ թաթը, տեսնում է անշունչ, մեռած ընկած է, աչքերը մտնում են, ծնկները տակին ծալվում են, տեղն ու տեղը չոքում է։ Վեր կաց, զարթնիր, իմ սրտակից ընկեր, ես սիրում եմ քեզ, իմ սիրածն ես դու։ Այս խոսքերն ասում է, թե չէ, հանկարծ կայծակը ճայթում է, երկիրը շարժվում է հիմքից, հրեղին լախտը զարկում է թմբին ու աղջիկը ուշաթափ ընկնում է, մնում տեղն ու տեղը ընկած, շատ է մնում, թե քիչ, էդ էլ չի իմանում, միայն որ աչքը բաց է անում, տեսնում է ինքը մի պալատում, անգին քարերով զարդարած ոսկի գահի վրա նստած է, մի ջահել գեղեցիկ երիտասարդ է, ձեռը բռնած կողքին կանգնած, երիտասարդի գլխին թագավորական թագ, հագին ոսկի հուրս գեստ, առաջին կանգնած են հերն ու քույրերը, իսկ չորս կողմը ծունկի եկած պալատական թիկնապահները, ու երիտասարդը դառնում է դեպի իրեն։ Իմ աննման տիրուհի, ոնց որ իմ բարության համար դու սիրեցիր ինձ, հրեշի անճոռնի կերպարանքում, այժմ սիրիր մարդկային կերպարանքում, եղիր իմ սրտով սիրած հարսնացուն,
չար կախարդը ինձ գողացել էր, դարձրել էր անճոռնի հրեշ, մինչև որ մի գեղեցիկ աղջիկ գտնվի, որ սիրի ու ցանկանա իմ կինը լինել։ Այն ժամանակ կքանդվեր կախարդական կապանքը, միայն դու եղար, որ իմ սիրո դեմ սեր ցույց տվիր ինձ, դրա համար էլ դու պիտի լինես իմ պաշտելի թագուհին։ Այստեղ էլ աղջկա հերն ու նախանձոտ քույրերը, պալատականները, ծառաները ամենքը ամեն կողմից առաջ են գալիս, շնորհավորում են նորը հարսի ու նորապեսի բախտավորությունն ու սկսում է ուրախ հարսանիքի հանդեսը։